Բարի երեկո իմ YouTube-ի հետևորդներ, ուրեմն այսօր Կիրակի է, Զատիկա, երեք երեկոյան արդեն սկսվեց Սուրբ Զատիկը, ես տանը ոչ մի բան համարյա չէի պատրաստել, մենակ ձու էի ներկել ու սիրուն սեղան էի դրել, բայց ուտելիքներից բան չունեինք, որովհետև պլանավորել էինք նշել Զատիկս կեսուրենցս տանը, բայց այսօր ուզում եմ ձուկ սարքեմ ու առանց չամիչ բրինձ եմ, մենք չամիչով չենք սիրում։ Ուզեցի, որ ձկան բաղադրատոմսով ձեզ հետ էլ կիսվեմ, որտեղ վերջին շրջանում ես բաղադրատոմսով շատ հաճախ եմ պատրաստում, շատ հեշտ է ու շատ համեղ է ստացվում։ Հուսով եմ դեմ չեք, սենց շատ տնային վլոգ է լինելու, ես չքսված, մազերս չգիտեմ ոնց եմ հավաքել, ուղղակի ուզեցի ձեզ հետ էլ կիսվել։ Ուրեմն այս վերջի օրերին խանութում ձկան համար սպանոցի էր գնում, խնդրել էի, որ տատին մտնի ձուկը առնի ու ասել էր, որ ոչ մաքր էին, ոչ կտրատ էին, ասում եմ տատի խես ասե չմաքրեն, ասում եմ դե կողը մեջը իկրա լիներ։ Դրա համար ասել էի գոնե դու մաքրի, ինքը մաքրել էր, հիմա ես կկտրատեմ մենակ, չնայած չեմ սիրում այդ պրոցեսը, բայց էդ է։ Ձուկը իրականում պահում էինք խոլոդում, հիմա հետ է եկել, մի հատ նորից լվանամ ու սկսեմ կտրատել արդեն։ Մենակ գիտեք ինչու չեմ սիրում, այս ձուկը իչքան որ արդեն սատկած է, սատկած չէ, լավ ինչ ասեմ, մի խոսքով կենթանի չի լինում, մեկը կտրատելուց, որ կպնում ես իր այս ողնաշարի ոսկորին, ինքը սկսում է թփրտալ, այդ պահը շատ տհաճ է։ Ես հենց բաներ չեմ սիրում։ Մի հատ տարօրինակ փաստ ասեմ իմ մասին, ես ձկան հոտ շատ եմ սիրում, երբ որ փողոցով քայլում եմ ու ձուկ են վաճառում դրսում, այդ հոտը զգում եմ, այնքան շատ եմ սիրում, չեք պատկերացնի։ Այս ձուկը պետքա շատ լավ լվանամ։ Ոյ ոնց եմ ձուկ սիրում։ Մի հատ խնդրում եմ զգացեք այս ձկան գեղեցկությունը, չգիտեմ, երևի մի 2-2.5 կիլոգրամ կլինի։ Այս պահը իմ համար ամենաբարդն է, անկեղծ եմ ասում, չեմ սիրում ձուկ կտրատել։ Իդեպ ձուկը ուտելուց ես ամենաշատը սիրում եմ հենց գլուխը, բայց այդ պետքա տանը լինեմ, գնալու տեղ չունենամ, որ սենց ձեռներով դնեմ, մանրակրկիտ ժամերով ուտեմ։ Ոյ, ես ինչ բարդ է։ Այս սենց կտորների եմ բաժանում ձուկը։ Իդեպ եթե ինչ-որ ձայներ լսեք և գոռոցներ, իմացեք, որ դա մեր հյուրասենյակում ամուսնուց ու իր ընկերների ձայնն է, որտեղ իրանք այս պահին խաղում են ֆուտբոլ, ու մեկ-մեկ կարող է ինչ-որ տարօրինակ գոռոցներ լսեք, նորմալ է դա։ Ուրեմն երեք Զատիկի համար կեսրարս ձուկ էր սարքել, ջեռոցում, երեխեք էդ ինչ համով էր եղել, չգիտեմ ոնց էր սարքել, չեմ տեսել, բայց պարտադիր բաղադրատոմսի իրանից հարցնելու եմ ու կրկնեմ, որովհետև իրոք շատ, ես անկեղծ եմ ասում, ձուկը ավելի շատ խաշած եմ սիրում, քան ջեռոց դրած, քիչ դեպքեր կա, որ ջեռոց դրած սիրում, բայց էդ ինչ համով էր, մեկ էլ տենց մի անգամ կերել եմ ձկան խորոված, որ էլի շատ էր դուրս եկել։ Կեսրարես իդեպ շատ հաճախ է գնում ձուկ բռնելու, ու որ եղանակները տաքանա, հետաքրքիր կլինի մի օր հետը գնամ, համ էլ վլոգ կնկարեմ ձեր համար։ Օրինակ ամուսինս այնքան հեռու է տենց բաներից, իրան որ ասես ձուկ բռնել, կյանքում ասում ես չեմ կարողամ այդքան նստեմ ու սպասեմ մինչև այդ ուդիչկան շարժվի, որ ձուկը հանես։ Ինքը դրա իմաստը չի հասկանում, բայց կան մարդիկ, ովքեր շատ են սիրում այդ պրոցեսը։ Լավ էր ստացվում է կտրատել։ Այս էր սենց անենք, այս սենց անենք, այս սենց անենք։ Հիմա մի հատ արագ կլվանամ բանջարեղենը և կանաչին, կնախապատրաստեմ, որ միանգամից արագ հավաքենք ձուկը, ու իդեպ կանաչի լվանալը իմ ամենաչսիրած գործն է։ Դրա համար այդ կադրից դուրս անեմ գամ։ Վերջ երեխեք, ստեղ արդեն ամեն ինչ նախապատրաստել եմ, ուրեմն բանջարեղեններից մեզ պետք է գալու պղպեղ, լոլիկ, սոխ, կծուծիծակ և խառը կանաչի, մեկ է թարխուն, մի րոպե թարխունն է բերեմ։ Հեսա արագ թարխունն է լվանամ ու մեկ է թարխուն կավելացնենք, կանաչին հեսա հերթով հավաքելուց արդեն ցույց կտամ ինչը ոնց ման։ Սովորաբար կարտոֆիլ եմ ավելացնում, ուղղակի քանի որ այսօր որոշել եմ հետը բրինձ սարքեմ, կարտոֆիլ չեմ անի։ Առաջին հերթին ձկան կտորները պետք է մի հատ լավ սենց աղանենք, հետո ընդհանուր էլի անելու ենք, բայց դե գիտեք, որ ձուկը աղ շատ է սիրում։ Այսպես դնենք, որ հավասար
բոլոր կոմերը անենք։ Եվ իհարկե չենք մոռանում մերսման մասին, պարտադիր ձկանը պետք է սենց լավ մերսում անենք, որ աղը ներծծվի։ Աղից հետո սենց բարակ կլոր կտրատում եմ սոխը ու արդեն կսկսենք հավաքել։ Իդեպ երեխեք երեք զատիկի համար այնքան սիրուն էի ձուն ներկել, սենց ստացվել էր շատ սիերի մի տեսակ հետաքրքիր, սենց ոնց որ ինչ-որ կոսմոսի պլանետա հիշացներ, թե ասա ինչ ես այսքան խոսում, բեր ցույց տուր։ Հեսա ձեզ ցույց կտամ։ Անցած տարի արել էի կարկադե պլյուս կուրկումա, ստացվել էր խակի, այս անգամ արել եմ մենակ կարկադե, մի րոպե մարդ եկավ։ Նայեք ձուն ինչքան սիրուն ա եղել, մի տեսակ սենց շատ հետաքրքիր սիերի, ոնց որ իրոք էլ ինչ որ կոսմոս լինի, ու ինադու վրեն ձետ չեմ արել, որ մատովի մնա փայլուն չլինի։ Սոխը կտրատելուց հետո կտրատում ենք նաև պղպեղը, որը բռնելա փչանալու ուղին, բայց մենք իրան չենք թափի եւ կօգտագործենք, որովհետեւ բորբոսնած չի։ Իդեպ մենք ապրում ենք ամուսնուս տատիի հետ ու ամենադժվար բանը, որ միշտ չեմ կարողանում իրան համոզեմ, դա է նա, որ եթե բանջարեղենը մի հատվածից բորբոսնում, պետք է իրան ամբողջը թափես, պետք չի։ Այդ բորբոսնած մասը կտրես, մնացածը օգտագործես, բայց ինքը ասում է, որ չկա տենց բան, կարաս հանգիստ ուտես։ Այս սենց կտրատում ենք մեծ կտորներով բուլղարական պղպեղը։ Միսեք այս պղպեղի հոտը դուրս չի գալի։ Չեմ հասկանում նորմալ է, թե չէ։ Կլոր կտրատում եմ նաև լոլիկը։ Գիտեք չէ, մինչև վլոգ նկարել եմ, մտածում եմ, այ որ ինչ-որ մի բան պատրաստեմ, նկարեմ, այս թեմայից կխոսամ, այս թեման շատ հետաքրքիր կլինի, սա կքննարկեմ, սա կասեմ, հենց գալիս է այդ պահը, մոռանում եմ ինչ պիտի խոսայի։ Ոյ, կծու եմ, կծու ծիծակն եմ կտրատում, բայց շատ չէ, բայց կծու սիրում ենք, մի քիչ անում եմ։ Ու դե կանաչին արդեն կտրատելու բան չկա, ուղղակի կբաժանեմ սենց երկու մասի։ Իդեպ կանաչին ինչ պահին տանը կա, այդ դնում եմ, ընդհանրապես կապ չունի, ինչ ուզում ա լինի։ Վերջ, կացայի մեջ ավելացնում եմ առաջին շերտով մի քիչ սող, երեցի մոտիկ, որ ավելի պարզ տեսնեք, ավելացնում եմ սող, կարտոֆիլ էլ եմ անում, ապա առաջինը հենց այդ շերտն եմ դնում, բայց այսօր կարտոֆիլ չենք անում, դրա համար սող ու միանգամից ձուկը։ Այսինքն մեջտեղը կդնենք գլուխը եւ այսինքն կողքը կհարմարացնենք պոչը։ Всё։ Հերմետիկ եղավ։ Վրան դնում եմ մյուս սոխի մասը։ Այսինքն խառը ինչ որ դասավորում եմ։ Դնում եմ սենց արանքներով կարմիր պղպեղը, կծու պղպեղը, ոչինչ պետք չէր։ Շուտ կես պղպեղի հոտը դուրս չի գալի։ Մի տեսակ քիմիայի հոտ ա գալի։ Եկեք այս պղպեղը հանենք էլի, այնտեղ ուրիշ ունենք, հեսա դա կավելացնեմ։ Այսրանից պղպեղի հոտ ա գալի։ Շատ տարօրինակ հոտ էր գալի այն պղպեղից, չգիտեմ երեխեք ինչ էր, բայց ռիսկի չդիմենք էլի։ Ձուկը փչացնենք։ Այսքանը կարծում եմ հերիք է։ Այսինքն դնում ենք պղպեղը, իսկ ինչա, հա ոչ մի բան։ Վայ, ես այնքան բզիկներով եմ ուտելիքի հարցում։ Հետո ավելացնում ենք լոլիկը։ Այսինքն ավելացնում ենք նորից աղ։ Ավելացնում եմ սև պղպեղ, լավ սենց անում եմ իրան, ունեմ ձկան համար այսպիսի համեմունք, մի քիչ սրանից եմ անում, այնքան որ սենց թեթև, ավելացնում եմ կարագի կտորներ, այսենց խառը դնում եմ կանաչին, թարխունը, այս ամեն ինչը, վերջում ավելացնում եմ մեկ բաժակ սառը ջուր,
Այսինքն եկեք լավ մի քիչ էլ անենք։ Փակում եմ կափարիչով եւ ուղարկում եմ մոտավորապես 40 րոպե եփվելու։ Վերջ, այսքաններ իմ սիրելի ձկան բաղադրատոմսը, չէ, ձկան իմ սիրելի բաղադրատոմսը։ Ես մի հատ գնամ այստեղ ամեն ինչ հավաքեմ ու 40 րոպեից մեկ արդեն կուտենք մեր ընթրիքը։ Ապրեք, որ նայեցիք, հուսով եմ այս բաղադրատոմսը ձեզ օգտակար կլինի։